Պաշտպանական կողմը ինչ ասելիքով է հանդես գալու եւ առհասարակ կմանրամասների մասին կխնդրեի ներկայացնեիք։ Մարտավարական մեր գաղտնիքները առայժմ չեմ ասի, բայց ասեմ այսպես, միանշանակ պարզ է, որ սա հերթական քաղաքական հետապնդման փորձն է, եւ մենք արդեն տեսնում ենք ինչ է կատարվում երկրում, եթե նախկինում դատարանները փակում էին, դատաների դիմաց ինչ որ ակցիաներ էին անում, հիմա արդեն դատավորներին են կալանավորում։ Այս գործով ես 7 ամբաստանյալների փաստաբան եմ, եւ իմ 7 պաշտպանյալներն էլ բոլորը գրեթե կամ քաղաքական գործիչներ են, կամ քաղաքական գործիչների հարազատներ են, եւ սա պարզ է, որ բռնաճնշում է, մարդկանց նկատմամբ ազդեցություն գործելու միջոց է, այսինքն որպեսի վախի մթնոլորտ լինի։ Նույն խափանման միջոցը գալի ասել լծակ է, որպեսի մարդկանց վրա ազդեցություն գործեն։ Մենք տեսանք, որ Նարեկ Մանթաշյանին կարոնավորեցին, որը նույնպես այս գործով անցնում է, եւ հենց դեր խաղաց այստեղ այս նույն խափանման միջոցը, երկու քրեական գործ, եւ կալանավորեցին իրեն։ Այդպես։ Եթե չեմ սխալվում, միանշանակ ակնկալում եմ դատարանից արդարադատություն, որտեղ շինծու գործը որևէ փաստական հանգամանքներ, որևէ ապացույցներ չկան այս գործով, պարզապես այլ ասել սարքել են այս գործը, որպեսզի նորից եմ կրկնում, մարդկանց վրա ճնշում գործադրեն։ Ես նորից եմ ասել, որ կհիշեք խորհրդային տարիներին այլախո հանձանց նկատմամբ գործեր էին սարքում, եւ ավելի շատ որպես հոգեկան խնդիրների կասկածով տանում էին հոգեբուժային, այսինքն արժեզրկում էին նրանց անձը։ Հիմա այս անձանց նկատմամբ քաղաքական գործիչների, ակտիվ հասարակական գործիչների նկատմամբ խոլիգանության հոտված են դրել, որը նույնպես արժեզրկում է, այսինքն ստացվում է, որ նրանք շարքային խոլիգաններ են, այն դեպքում, որ իմ պաշտպանյալների մեջ կան անձինք, որոնք տասնյակ տարիներ քաղաքականության մեջ են, չգիտեմ, կրթված մարդիկ են։ Հետևաբար նորից եմ կրկնում, սա ընդամենը ճնշում է, սա ընդամենը մահակ է իշխանությունների ձեռքին, եւ վերջի զարգացումներն էլ դատավոր կարանավորելու ցույց է տալիս, որ այնպիսի վախի մթնոլորտ են ստեղծում, որ դատավորը դատավճիր կայացնելուց առաջ մտածի, արդյոք ինքը պատրաստ է, արդյոք իրեն էլ չեն կարանավորի։ Շնորհակալ։ Կարծում եմ վաղուց չեք տեսել 10 ամբաստանյալով ակնհայտ քաղաքական գործ, 10-ի գործը դրա դրսևորումն է, եւ այդ մարդկանց մեջ շատ տարբեր մարդիկ կան, ինչպես քաղաքական գործիչներ, այնպես էլ քաղաքական գործունեություն չիրականացնող մարդիկ։ Իմ վստահորդը հայրենադարձ երիտասարդ տղա է, որևէ ուսակցության անդամ չէ, որևէ քաղաքական գործունեության մասնակից չէ, ուղղակի լսելով կոչը, այդ կիսելով գաղափարները, որոնք որ նախաձեռնողները հայտարարել են, հիշենք, որ այդ խաղախավակը, մենք ընդդում ենք, որ դա խաղախավակ էր, իրականացվել է Սյունիքի մարզպետների դեմ իրականացված արշավի դեմ բողոքելու համար, խաղախապետերի, համայնքապետերի, եւ նա մասնակցել է եւ մասնակցության հետևանքով հայտնվել է դատարանում։ Այսքանը։ Եվ ինչ է սպահը, ինչ է կարծարակել, եւ հատկապես ձեր պաշտպանյալը ինչ է կարծում։ Ինվստահորդի գործը առանձնահատուկ է այն մասով, որ նրան մեղսագրվում է նաեւ հավքիթ նետելը։ Սա առաջին նման գործն է, որ հավքիթ նետելու համար մարդը հայտնվում է դատարանում, եւ մեր պաշտպանության գծի կարևոր ուղություններից մեկը այն է, որ այսը խտրականություն է իրականացնում, որտեղ ակնհայտ դեպք կար, երբ որ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները հարձակում էին գործել լրատվամիջոցի վրա եւ ձվերով նետել էին, այդ թվում նաեւ անձամբ ես այն ժամանակ հրապարակավ կոչ արեցի, որ այս երևույթի դեմ առնելու համար անհրաժեշտ է, այնուամենայնիվ նոր երևույթ է մեր իրականության մեջ, խուլիգանության հանցակազմը կիրառելու մասին մտածել։ Այդ անձինք որևէ պատասխանատվության չենթարկվեցին, ավելին նրանց նկատմամբ անգամ խուլիգանության կասկած պաշտոնապես չներկայացվեց, եւ հիմա փաստորեն դա դիտվում է որպես խուլիգանություն, դա խտրականություն է, խտրականությունը քաղաքական հիմքով, այն իրավիճակում, երբ մարդը դրանով իր բողոքի
ձայնն է բարձրացրել այն իրավիճակում, երբ տեղեկացած է եղել, որ այդ գործողության համար պատասխանատվություն փաստացի չկա։ Այս առումով կոնկրետ ին վստահողի պարագան շատ առանձնահատուկ եւ կարծում եմ շատ կարեւոր է։ Գիտեք, ակնկալիքը դատավճռի առումով բավականին լավ ակնկալիքներ ունեմ, որովհետև այն աստիճան խեղկատակ գործ է, որ իսկապես շատ դժվար է լինելու որևէ դատավորի համար մեղադրական դատավճռ կայացնելը։ Մենք մի փուլ ավարտեցինք, գրավոր ապացույցների փուլը ավարտեցինք, հիմա իրեղեն ապացույցներն են հետազոտվելու։ Մենք դիտեցինք նաև վիդեոները եւ ամբողջ աբսուրդը գիտեք ինչումն է, դեպքը տեղի ունեցել ապրիլի 22-ին եւ մինչեւ մեղադրանք առաջադրելը այն ապացույցները, որ ուսումնասիրվեցին, գործով ներգրաված 10-ից բոլորի վերաբերյալ որևէ քրեական քրեորեն հետապնդելի դատապարտելի արարք որևէ ձևով չի հայտնաբերվել։ Ավելին, արձանագրվել է օրինակ, որ Սարգիս Կարապետյանը փորձում էր զսպել ցուցարարներին դեպի դատախազության մուտք, որոնք շարժվում էին, փորձել է հանգստացնել ցուցարարներին։ Մասնավորապես ին վերաբերյալ ընդամենը մի վիդեո կադր է առանձնացված, սակայն այս ամենիչից հետո 10 օր չանցած մեղադրանք է առաջադրվում առանց որևէ ապացույց ունենալու։ Այլ հարց է, որ փորձելով այս պատվիրված գործը, որովհետև հստակ թիրախավորված այս 10 հոգու նկատմամբ է, որ արձանագրում են, որ այս մարդիկ ընդամենը այնտեղ են, 10-ի նկատմամբ մեղադրանքը առաջադրվում է և տեսնելով, որ որևէ ապացույց իրենց ձեռքում չկա, դեպքից 3 ամիս հետո նոր մեկական ոստիկան հանկարծ հիշում են, չգիտեմ ինչպես հայտնվում են նրանք, վերհիշում են, որ 3 ամիս առաջ սերական բնույթի, ես իհարկե սերական բնույթի այույն ասածը չեմ հասկանում, ինչպես կարող է այն ինչ որ վերագրվում է մեզ, սերական բնույթի այույն դիտարկվել, որ կես ժամ շարունակ մենք սեռական բնույթի հայհոյանք ենք հնչեցրել։ Այն դեպքում, երբ որևէ այլ ապացույց, օբյեկտիվ ապացույց, լրատվամիջոցների տեսանկարահանումների արդյունքում գոյություն ունեցող ապացույց, դրա վկայությունը չի տալիս։ Կասենք այդ վիդեոկադրում ինչ է երևում եւ վիդեոկադրում հայտությունը, որ նշվում է բարբերաբար, դուք օգտագործել եք թե ոչ։ Ես մի անգամ ասել եմ, որ ես սովորություն չունեմ հասարակության մեջ նման արտահայտություններ հնչեցնելու, որը չի նշանակում, որ ես համաձայն չեմ բնորոշման հետ, որովհետև իմ համար դա բնորոշում է, իմ համար դա այդ անձնավորության արարքների ուղակի բնութագրումն է եւ այն եզրակացությունն է, որ ես իրավունք ունեմ որպես այս երկրի քաղաքացի անելու այն անձի նկատմամբ, ով հանձնել է հայրենիքի մի մասը։ Ես ամբողջությամբ կիսում եմ այդ բնորոշումը, որը հնչեցվել է դատախազության շենքի առաջ։ Բայց այն տեսա ձայնագրության մեջ, որը որպես ապացույց է ներկայացվում դատարանին նախաքննության մարմնի կողմից, նախ այդ վանկարկումը չկա, մեկ, երկրորդ տարբեր մեղադրյալների արցանագրող, որ նրանք եղել են ընդհանրապես այդ դեպքի վայրում, տեսանկարահանումներ են, որևէ ձևով այդ արարքը հիմնավորող որևէ տեսաձայնագրություն գոյություն չունի։ Նորից եմ կրկնում, այն ապացույցների մեջ, որոնք առ այսօր ուսումնասիրվել են, իսկ գրավոր ապացույցները բոլորը ուսումնասիրվել են, մնացել են իրեղեն ապացույցները, մնացել են դատակոչված վկաները։ Այնպես որ կարծում եք, որ ընտրողաբար է դրտասը։ Ես վստահաբար ասում եմ, որ ընտրողաբար է, որովհետև ամսի 22-ից հետո, դեպքից հետո կոնկրետ մարդկանց են տեսանկարահանումներում ճանաչել, ասենց ասենք, օրինակ Բագրատ Եսայանը այսինչ տեսաձայնագրության
Այսինչ Վարկյանին երևում է կադրում։ Եվ ինչ, երևում է, իհարկե երևում է, որովհետև ես չեմ հերքում եւ որ ես մասնակցել եմ 2020 եւ 21 թվականների բոլոր ցույցերին։ Եվ դրանից որևէ եզրակացություն անել, որ քրեական օրենսգիրք եմ խախտել, որևէ մեկը չէր կարողանալ։ Ուրեմն այդ արձանագրումն է ընդամենը, որ եղել է։ Մանթաշյանը ներկայել, հասցրեցիք էս ընթացքում զրուցել, ինչ ասում եք։ Հասցրեցինք զրուցել, բարելավել էր առողջական վիճակը համատաբար, բայց դեռևս տոկոսը բարձր է շաքարի, հուսով եմ կազդուրվի, կլավանա, տրամադրությունը լավ էր, այդպես։ Սարգիս Կարապետյանը իմ պաշտպաններից ինսուլտ է ստացել ցավոք սրտի, և այդ պատճառով մենք ստիպված եղանք դատական նիստը հետաձգել, հուսով եմ նույնպես կկազդուրվի, առաջիկայում դուրս կգրվի հիվանդանոցից և մեզ դատական նիստի ներկայ կգտնվի։ Եվ իրեղեն ապացույցներն ենք հետաձգելու, եթե մի քիչ տենց համբագորգորը հնչում իրեղեն ապացույց, դա ընդամենը շշերեն կիսով չապլիքը կամ դատարկ,
այդքանը եւ նաեւ լսելու ենք վկաներին ոստիկանության աշխատակիցներին։ Ոստիկանության աշխատակիցներից բացի ուրիշ ցուցմունք գործում արկա չէ։ Որևէ այլ ցուցմունք գործում արկա չէ։ Ընդամենը եղել են մի քանի ոստիկաններ, որոնք ցուցմունք են տվել, ու այդ արկրականն այն հանգամանքն է, որ յուրաքանչյուր ոստիկանը տեսել է երկու անձի։ Այսինքն հետաքրքիր է, որ տենց այդպիսի զուգադիպություն երրորդ անձին չի կարողացել տեսնել, կամ տենց հատուկ ինքը ամեն մեկը երկու անձ է տեսել, կարծեմ մեկ երկու, մի քանի ոստիկանի մասին է խոսքը գնում այդ որևէ այդպիսի դեպք չի եղել, որևէ ապացույց չկա, սա ես նորից եմ կրկնում, համարում եմ քաղաքական բռնաճնշում, եւ ինչպես այսօր արդեն նշել եմ այդ հանգամանքը, եթե նախկինում դատարանները էին փակում, հիմա արդեն դատավորներ են կանոնավորում, եւ տեսեք դա ինչպեսի ճնշում է, այսինքն դատավորը դատավճուր կայացնելուց առաջ կամ կալանքի որոշում կայացնելուց առաջ արդեն մտածում է, որ արդյոք ինքն էլ չի հայտնվի կանոնավայրում, սա այդպեսի բան կարծում եմ երևի աֆրիկյան երկրներում է միայն եղել, նույնիսկ 30-ականներին անցած դար այդպեսի բան չեմ կարծում, որ արդեն խորհրդային տարիներին, ես ինչպես այսօր արդեն նշել եմ, գիտեք ինչ է, տեսեք իմ պաշտպաններից, 7 պաշտպաններից գրեթե բոլորը կամ քաղաքական ակտիվ գործիչներ են, հասարակական ակտիվ անձինք են, կամ քաղաքական գործիչների հարազատներ են, այսինքն սա ճնշում են նրանց նկատմամբ, այստեղ նաև գործիք է օգտագործվում խափանման միջոցը, նույն Մանթաշյանի դեպքը ցույց տվեց, որ կառավարման հիմքը այն էր, որ նա նաև անցնում էր այս գործով, այսինքն բոլորի մոտ ճնշման այսպիսի մահակ է, որ խելոք մնացեք, թե չէ ձեզ կկառավարենք, և ինչպես մի անգամ ևս ասել եմ, տեսեք, եթե խորհրդային տարիներին այլախող անձանց տանում էին հոգեբուժարան, որպեսզի արժեզրկեին նրանց անձը, հիմա այլախու անձանց խուլիգանության հոտվածով փորձում են դատեն, այսինքն ցույց տալով, որ տեսեք, իրենք հասարակ փոքր խուլիգաններ են, այն դեպքում, որ քաղաքական ակտիվ գործիչներ են, հայրենանվեր անձինք են, որոնք պայքարում են երկրի, որ երկրում ամեն ինչ լավ լինի, որպեսզի, այսինքն, ազատվենք տխրահարճակ իշխանություններից։ Գիտեք, այդպես վիզուալ չեմ կարող ասել, համենայն դեպս այն նախադեպերը, որ եղավ վերջին շաբաթում, դա արդեն ուժեղ ճնշում։ Ցերգի հարցում։